միացել եկեղեցին։ Լավ եմ արել, միացել եմ։ Դուք ով եք, որ ես պետք է ձեզ ասեմ ինչու եմ միացել, չեմ ուզում ասել։ Լավ եմ արել, ասում եմ։ Ինչ որ դրա համար մոտիվացիա ունեք։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետությունում եկեղեցականները լինեն այնպիսին, ինչպիսին զարգացած երկրներում են, կարգ լինի, կանոն լինի, բարձր աշխատավարձ ունենան, բարձր եկամուտներ։ Ինչպիսին կտորյալ։ Լսի, ոչ ինչպիսին, որ դուք եք լրագրող։ Դուք ինձ հանգիստ թողեք, դուք այն մարդկանց մասին մտածեք, ում միացել են, որ քեզ ստորագրել են։ Ես կարող եմ ձեզ մի բան ասել։ Ասեք, Ես ձեր մասին եմ մտածում, որտեղ ես կարծում եմ, որ ձեր մասին պետք է մտածեմ, որտեղ դուք բավականին շատ վնաս եք տալիս մեր երկրին։ Ես եմ վնաս տալիս։ Դուք, այո, իսկ լրագրողական ինստիտուտը շատ է օգնում Իսկ Հայաստանին։ Ներողություն եմ խնդրում։ ադրբեջանական բենզին բերողները ու մեր հանրությանը ադրբեջանական Դու հիմա ուրիշ բենզինին բան ես խոսում, է։ սովորեցնողները վնաս չեն տալի։ Բենզինին սովորեցնողները Եթե ադրբեջանական։ դուք կուսակցական եք, Ես կուսակցական չեմ։ եթե կուսակցական չեք, նոր ես հայերեն բացատրեք, նշանակում է դուք պրովոկատոր եք, խաբեբա եք, ստախոս եք, Նորմալ է լսեք ադրբեջանական ինձ, բենզին լսեք, բերելը իսկ նորմալ է և սրանից 70 փող ես մեգա ռեկալում, Ես որ չեմ գնաս պրովոկացիա անես։ Ոչ, ես չեմ վերցնում։ Դուք Ադրբեջանից եք վերցնում և դա արդեն բացահայտ է։ Ադրբեջանի հետ բացահայտ։ Դուք ադրբեջանական բենզինով բերել եք, մեր ժողովրդին դարձնում եք իրենց հերոսներին ուրացող։ Վայ, Կարող վայ, եմ մի վայ, բան վայ, վայ։ ասել, դուք անգրագետ, Լրիվ։ դուք գնացեք կրթվեք։ Շատ լավ։ Կարևորը դուք Աննա Հակոբյանի մոտ կրթվեք, Քեզ ատեստացիա պետք է անցել։ Ձեզ էլ է ատեստացիա պետք։ Հեսա վերջացրա, ես Մի րոպե, մի հատ, մի րոպե։ Ես քեզ հարցազրույց Դուք կտամ։ վերջ եք տալու այդ լրագրողական այս դիպիլը կախել եք բլբիլը։ Նրանք ովքեր ադրբեջանական բենզինին են սովորացնում, մեր հանրության մեջ տեղ չունեն։ Սվարա։ Անամոթ գնդաճակատի մեկն ես, որտեղ Իրոք ամոթ քեզ, իրոք, լուրջ եմ ասում։ Քեզի ատեստացիա պետք է անցնել։ Լսում ես, ես էլ եմ լրագրող։ Արի մոտիկ հարցերիդ պատասխանեմ։ Արի լը։ Արի, արի ես քո հարցերին պատասխանեմ, ես էլ եմ լրագրող, արի։ Մի փախեք, մի փախեք։ Արի լը, Ֆրանսիայից եմ եկել, արի։ Արի դենամ ինչ ես ասում։ Արի բաջս, արի բաջս, ցույց տամ քեզ հարցազրույց տամ, արի։ Հա, հա, ես էլ, ես Արի։ էլ եմ ուզում հարցազրույց տամ քեզ։ Ինձանից չի վերցնում։ Սով են արա։ Ինձանից չի վերցնում։ Սրանք են քանդում երկիրը, հենց սրանք։ Լրագրող ա դառը։ Ամոթ էլի։